Դեկտեմբերի 25-ի առավոտյան ոստիկանության կենտրոնական բաժնում հաղորդում է ստացվել, որ երկու հոգի լինգով բացել են Գրիգոր Լուսավորչի փողոցում գտնվող խանութ ծրահի դուրն ու գողացել դրա մարկղը, որի մեջ փող է եղել։ Կենտրոնականի քրեական հետախույզները ձեռնարկած օպերատիվ միջոցառումների արդյունքում նույն օրը ժամը 16-ին գողություն կատարելու կասկածանքով Աբովյան փողոցից բերման են ենթարկել 19-ամյա մի երիտասարդի։ Նա տվել է խոստովանական բացատրություն, գողոնը մասամբ հայտնաբերվել է։ Նույն օրը ոստիկանության կենտրոնական բաժնի անչափահասների գործերը և ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողները գողության փորձի կասկածանքով Աբովյան փողոցի և Սեատ Նովայի պողոտայի խաչմերուկից բերման են ենթարկել 54-ամյա մի տղամարդու։ Պարզվել է, որ նա ժամը 4:40-ին նշված խաչմերուկում տեղադրված վճարային տերմինալից մետաղալարի միջոցով փորձել է գողություն անել, սակայն իր կամքից անկախ հանգամանքներում հանցագործությունն ավարտին չի հասցրել։ Տղամարդը հայտնել է նաև, որ Երևան քաղաքի տարբեր վայրերից կատարել է գողություններ։ Ձեռնարկվում են միջոցառումներ տղամարդու գործողություններից տուժած անձանց հայտնաբերելու ուղղությամբ։ Դեպքի արդիվ նախապատրաստվում են նյութեր։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։